ցույց որ իբր զոհաբերության ես գնացել։ Դու քո վերջին տարիները կարող էիր աղջկա հետ անցկացնել, նրան մայրություն անել։ Իսկ դու ընտրեցիր վրեժի ծրագիրը, որ աղջկատ ոչ միայն չօգնեց, այլ նրան անդունդը գլորեց։ Ոչ։ Այո, այո։ Նախ Անուս շատ հինը, հետո հիմա իր ուղեղը ցրված է, ինքը հիմա քեզ չի կարա կոնկրետ պատասխան, կարևորը քեզ գոհացնող պատասխան, այ դրա համար Գորջա դու ինձ լսի, իմ կարծիքը հաշվի առ։ Գնացեք Վիկայի մոտ, ոչ նացի, բայիկ շեր։ Եկավ զարկազը տվեց գնաց։ Գոր, թող բարձրանամ էլի։ Որ չը բարձրանաս չի լինի։ Արդեն մի ժամա է տես ասում։ Դե մի ժամա ուզում համոզում, որ չը բարձրանաս, այն էլ չի ստացվում։ Արես ենց անենք, ես բարձրանամ տուն, դու էլ գնա ձեր տուն։ Չէ, հա, ինչ տուն։ Բա։ Պետի գնամ պապայի մոտ հիվանդանոց, թե չէ գնամ տուն, ինչ պետի անեմ մենակս։ Լավ էլ է, պապատ արդեն լավ է, իսկ դու արդեն քանի օր է աչք չես փակել, գնատուն մի քիչ հանգստացի, հետո էլ է կգնաս։ Կյանքս ուրիշ բան, եթե միասին լինենք, մեր սիրով կգնայի տուն, բայց եթե հետս չես, գնամ տուն, ինչ անեմ։ Գնատուն։ Հելեն, կարող ես գիշերով թողնեմ, որ մենակ բարձրանաս։ Ոնց ուզում ես։ Հիմա չես գալիս։ Ես Բելայի բժիշկ եմ։ Եկել էի Հայաստան, որ Բելային ինձ հետ տանեի Ֆրանսիա բուժումը շարունակելու։ Ես Բելային վաղուց եմ ճանաչել և չկարողացա նրա խնդրանքը մերժել։ Բայց դուք հանցանք եք գործել։ Գիտեմ, ես որպես բժիշկ և որպես հիվանդանոցի տնօրեն այդ քայլին գնալու իրավունք չունեի։ Բայց Բելան մերժեց իմ Ֆրանսիա գնալու առաջարկը, թե ինչի չպատճառաբանեց։ Մարովություն։ Դուք հացակից եք համարվում և կարող եք ձերբակալվել։ Գիտեմ, և ես զղջում եմ արածիս համար։ Լույի, կներեք, չկարողացա պատասխանել։ Երևի ինչ-որ լուրջ բան է եղել, որ ես ժամին զանգելեք։ Ինչ արել, ինչ ասեցիք։ Բոնժուր կոլեգա, երումի ձեզն են հարցակննել, այո, լավ կրտնել եք։ Մերին փախելը։ Ինչ։ Վերցրել է անձնագիրը ու փախել։ Ինչպես հասկացած ես, լարված եմ պահել ես քանի օրը։ Դու պիտի մեր վիճակը տեսնեիր, պապ, մեզ լրիվ կորցրել էինք։ Հատկապես դու, որ գնացել ես Մերի մոր մոտ ու փորձել ես նորից սպանել նրան։ Այդ ով տենց արագ հասցրեց։ Գոր, երբ պիտի հասկանաս, որ խելքով պետք է թշնամուց ազատվել և ոչ թե ձեռքերով։ Այդ սատանուն պիտի քո ձեռքերով վարիտաս, որ նոր հանգստանաս։ Հետո ամբողջ կյանքդ բերդում փակվես, հա։ Այդ րոպեին դրա մասին չես էլ մտածում, պապ։ Ես արդեն լավ եմ։ Դրա հարցերը ես գլուցում, այս անգամ արդեն մեկ ընդմիշտ։ Գոր, ապրիր քո կյանքով, ամուսնացել եմ իմ հետ։ Բայց ինչի համար, պապ, դրա համար, որ մեջքիդ կանգնած լինի ու ծամ են հարց։ Մերին Ֆրանսիայում, պապ։ Ֆրանսիայում։ Ոտ։
չէ։ Մեր երկիրը խիստ նեղ էր մերի Եվրոպա մետ հայացքների համար։ Վախենումս։ Մերից։ Դա ինչի մտախող դարձար։ Սակոդյան Ստյոպին ասելա պապ, որ Մերիի մորդեմ կոնկրետ մեղադրանք ունեմ, ու եթե ինքը հիմա հիվանդանոցում չլներ, հաստատ ձերբակալած կլինեին։ Ասում եմ, չէ, դրանց վերջն է կելի։ Մերի կամ կմեռնի, կամ բանտ կընկնի, տակը մնում է աղջիկը։ Աղջիկը մորից հետո կխեղճանա, դիրքերը կզիջի ու կարող է պատահել Հայաստան էլ չէ։ Էլենն էլ այդ կարծիքին։ Էլենն ինչ է իր այդ մասին ասում։ Վաղ թե ուշ ընկնելու էր ականջը, ավել լավ էր ես ասեի։ Դուք Մերիին կարևորություն մի տվեք, հարսանիքը կազմակերպեք։ Ուստանում եմ, որ այս անգամ էլ ոչինչ չի խանգարի։ Ինձ մի հարց է տանջում, պապ, ո՞նց է Մերին տեղափոխվել Ֆրանսիա։ Դժվար թե ինքնուզեր Հայաստանից գնար։ Այլ է, եթե կարող էր մնալ ձեր կյանք Հայլանդակ, էլ ինչի պիտի գնար։ Գնացել է, որովհետև վստահ է եղել, որ իրեն արժանի հետնորդն ունի այստեղ։ Մերը։ Այդ ում եք դրել Մերիին հսկելու։ Այդ ինչպես է հսկել, եւ նրան հաջողվելը փախչել։ Ես Մերիի մոտ պահակ չէի նշանակել։ Նա մեկնա, ում խնամակալության տակ թողել էի Մերիին, մինչև ես ու Բելան կվերադառնայինք։ Բայց ինչն է Մերիին ստիպել դիմել այդ քայլին։ Հիմա նա մենակ օտար երկրում, ինչ պիտի անի։ Նա հոգեկան անհավասարակշռված վիճակում է, ահա թե ինչի է փախուստի դիմել։ Այսինքն Մերիս Հայաստան չի գալու։ Ես նրան չեմ տեսնելու։ Նրան փնտրում են։ Փնտրելը քիչ է, գտնել է պետք։ Միսիե Դավիթ, ինձ հրամաններ մի արձակեք, ես գերի չեմ ձեր աղջկա ձեռքը, և եթե չգտնեն էլ, ես ոչինչ չեմ կարողանել։ Բայց դուք Բելայի գերին եք, չեմ պատկերացնում, որ դուք նրան այդ նույն պատասխանը կտաք։ Հասկանում եք, չէ՞, որ մենք նրան այդ մասին չենք կարող ասել։ Բայց Բելան սպասում է աղջկան։ Աղոթենք, որ մինչև թռիչքի օրը նա կգտնվի։ Նստեք, նստեք։ Շնորհակալություն, ես Բելայի մոտ հիվանդանոց պիտի գնամ։ Ես հիվանդանոցում ձեզ քիչ չեսնեմ, նստեք։ Մերսի։ Տեսնեմ Անահիտի աշխատանքները ինչպես են ընթանում։ Սխալ կլինի ասեմ, որ աշխատում եմ, ավելի ճիշտ սովորում եմ։ Մարդ ցանկացած տարիքում է սովորում, մինչև խոր ծերություն է սովորում, հետո կյանքից հեռանում ենք, լիքը բան սովորած։ Այնպես որ դուք հետ չմի ներվեք, սովորելու մեջ վատ բան չկա։ Ասեմ, որ տիկին Անահիտը շատ արագ է ընկալում։ Թող սովորի, որ հետո էլ ինձ սովորեցնի։ Ինչ կասեք Անահիտ։ Դժվար ես ձեզ սովորեցնելու բան ունենամ։ Այսքան գեղեցիկ և միաժամանակ համեստքին որտեղ ես տեսել, Մակա։ Դե, իմ կողքին, ձեր բաժնում։ Մեր կլինիկայում աշխատելու համար պետք է լինել մի փոքր խելք, որպեսզի կարողանաս հիվանդների լեզուն հասկանաս։
Եվ պետք է քեզ շրջապատես գերեզգույներով, որպեսզի մոռանաս տեղ իրականությունը։ Ասաց Նենայի, այս մարդն իսկապես գիշա։ Լավ, չխանգարեմ, աշխատեք։ Ալո, բարի լույս կյանքս։ Ո՞նց քնեցիր։ Շատ լավ։ Կքնես, բան ինչ կանես, այս պետք է տա ես քնեցի, ընդհանրապես քնեցի թե չէ։ Մի րոպե, մի հատ բողոքի տակցիան վերջացրու ու ինձ ասա դու հիմա որտեղ ես։ Տանը անկողնում, աչքերս բացեցի ու հասկացա թե ինչքան ջղայնացած եմ քո վրա։ Ա, այսինքն գիշեր ամեն դեպքում տուն գնացիր։ Չէ, պապայի մոտ է ինքը տուն ուղարկեց։ Այդպես, շատ լավ արել։ Պետք է չէ մեկը լինի, որ քեզ կարողանա ճնշի, թե չէ։ Բայց ինչ օգուտ որ եկա, համարը չեմ քնել։ Ինչի՞։ Աչքիս դու էր գալիս։ Բայց ինչ գիտես աչքի դե երևում։ Կարող ես կապես եկել էի, հմ։ Ուր էր ամբախտին տես բախտ։ Չի հոգնեցիր դու բողոքելուց։ Մենակ բողոքի համար չեմ զանգել։ Այսօր մերտուն պիտի գաք։ Իսկին մենակ չտիկին անայիդի հետ։ Պատրաստ եղեք, որ գամ բերեմ։ Երեկոյան։ Չէ, մի երկու ժամից։ Գոր, բայց մաման չի կարողանա գա։ Մամանը ջրամին աշխատանքի է։ Ինչ աշխատանք։ Ինչի տիկին անայիդն աշխատում, հա։ Դե հա, մի քանի օր է ինչ գործի է գնում։ Այն հիվանդանոցում, որտեղ բուժվում էր, հիմա մաման ընդեղ աշխատում է։ Արտրուն նշանիչն է օգնել։ Ես էլ ասում եմ, ես կցել տենց համար։ Ինչքան քեզ համոզեցի, որ բերեի մեր տուն, այդքան էլ տիկին անայտին կհամոզեմ, որ աշխատանքից իրան հեռու պահեմ։ Սկզբում անկեղծ եթե ասեմ, ես էլ չէի ուզում։ Բայց եթե մաման դուր է գալիս, ստիպված համաձայնվեցի, ինքը չի ուզում ուրիշներից կախված լինի։ Դե եթե դու էլ ես իր աշխատելուն համաձայն, ես մնում եմ մենակ հանձնվել ու քեզ ասել քանիս ինգամ հետևից հետ։ Դու ասա։ Այդ դեպքում ավելի շուտ կգամ։ Լոգանք եմ ընդունում ու գամ, այդ ընթացքում կպատրաստվես։ Լավ, դե անջատում եմ, որ հասցնեմ պատրաստվեմ։ Արի, համ պատրաստվի, համ խոսա հետս։ Չէ, գոր, ինձ տենց հարմար չի։ Դավայ, պակա, պակա։ Էլեն։ Գոր, վերջ, սպասում եմ քեզ։ Դու ես Մերի պահողներին ասել, որ նա ողջ է։ Մերին պահողների, հա։ Դու այդպես ում ես խափում ինձ, թե քեզ։ Նրանք Մերի ծնողները համարվելու բոլոր իրավունքները ունեն։ Դու ես նրանց ասել, հա, որ Մերին ողջ է։ Մերի ողջ լինել այլևս գաղտնիք չի։ Այդ մասին բոլորը գիտեն, սկսած ոստիկանությունից։ Իս մերի ծնողները պարբերաբար իրազեկվում են ոստիկանությունից։ Չմոռանաք, որ մերի հարցով ոստիկանությունը քրիական գործ է բացել։ Նրանցից մեկն էլ եկել էր այստեղ իմ դատավճիռներ կարդում։ Ասում էր, թե ես դեռ պակալված եմ։ Միայն թե մոռացավ ասելու, թե ինձ քանի տարվա ազատազրկում է սպասվում։ Ել չգիտեմ, որ ես ստեղից երկինք եմ համբարձվելու։ Կծիծաղ ես, բա ինչ, դու հանցանքներ գործեցիր, իսկ ես քո փոխարեն պիտի պատասխան տամ։ Ինչի՞ս ես բողոքում, Դավիթ, դու էլ ինչպես ազատության մեջ ես, ավելին գանված չես մահճակալի։ Իմ ազատությունը ժամանակավոր է։ Քո Ֆրանսիայի երկրպագուն չի ասել, որ մեզ ոստիկանություն էին կանչել։ Եվ ինձ մեղադրեցին որպես քո հանցակից։ Այնպես որ իմ այս նախանձելի ազատությունը կավարտվի դատարանի դահլիճում, դատի սորը։ Քեզ ոչինչ էլ չեն անի, ես թույլ չեմ տա։ Այ բելա, հիմա էլ ինձ ես ծիծաղեցնում։ Ինձ պատասխանատվության չեն կարող ենթարկել։ Ասա, որ ես եմ քեզ ահաբեկել, որ շանտաժի եմ ենթարկել, որ դու ստիպված ես գնացել այդ քայլին։ Դա ինչ չի օգնի։ Կօգնի, եթե մեկ էլ քննիչը ինձ հիշի, ես պարտադիր կասեմ, դու էլ նույնը կասես։ Thank you.
Ազիվ է ես գժանոցի պատերը գլխիցս հանել։ Անո, խիղճդ կտրվի, այն տանջալի ծորերը վերապրեցի էլի։ Անո, ո՞նց պետք է ես գժանոցում աշխատայի մարդ։ Քեզ ի՞նչ հարց եմ տալիս։ Քիչ, քիչ ուտեր պիտի գիժ դառնա, համբա ո՞նց։ Անո, հիմա որտեղ կլինի այ մարդ։ Այդ նշանի չեմ ենակ իմանա։ Դրա աշխատասենյակը որ կողմեր է։ Ասացին, որ դրանք են, եթե ավել ինվորմացիա ունեն այն, պետքա որ այդ թղթերի հետ դրված լինեին։ Եթե չկան, ուրեմն այդ կանն են։ Արդյոմ նշանիչ, ինչ որ բաների պետքա։ Առայժմ այս կանը, շնորհակալություն։ Անայիտ, այսօր հաց կերել եք։ Այո։ Ինձ չի կարելի ստել։ Արձրում նշանիչ, ինձ հետ երեխ այդպես մի վարվել, ու այդքան ինձ համար անհանգստանալ պետք չի։ Անայդ, ինչ էիք բարկանում, ես առաջարկում եմ ինձ հետ միասին սուր շմել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ այո, թե շնորհակալ եմ ոչ։ Ես աղջիկների հետ արդեն սուր շմել եմ։ Իմ բաժակ սուրճը երբեք է ավել չի։ Արձուր նշանիչ, դուք խմեք, անուշ լինի։ Խնդրեմ, եթե չխմեք, ինձ կնեղացնեք։ Լավ։ Եկիք նստեք, նստեք, ձեր խմածից բան հասկանաք։ Նինա, ինչ ես անում եստեղ։ Քեզ եմ փնտրում, Անահիտ ջան։ Համեցեք, կարող եմ ձեզ սուրճ հյուրասիրել։ Չէ, Անուհիս հյուրասիրել եք այդ լրիվ հերիքը, ես դեպքում ոնց էին ասում։ Հա, երորդ նավելորդը։ Բայց ինձ հետաքրքիր չի, թե ուրիշները ինչ են ասում։ Խելոք եք անում, ինչի սեփական կարծիքը թողած եք, գնեք ուրիշների ասածների ետևից։ Նինա ջան, վերկաց գնանք, հա։ Չէ, ինչի՞ եմ գնում, Անո ջան, լավ հարմար տեղավորվեմ, նստել եմ, իմի ջավլես դու էլ աթորքաշի նստի։ Նինա, արի դուրս գանք, թող բժիշկն աշխատի, հա։ Բայց միջև հիմա ինչ էր անում, աշխատում էր։ Այ, եթե հա, թող շարունակի աշխատելը, բայց իմ իմանալով իրապարտականությունը հիվանդներին բուժելն է, իսկ ստեղ ես հիվանդ չեմ տեսնում։ Կարող ա՞ ես չեմ տեսնում։ Արի գնանք, տեսնեմ ինչ ես եկել։ Անո ջան, եկել եմ աշխատանքիդ բովանդակությանը ծանոթանամ։ Կարող ա՞ գանգատներ ունեք։ Ակնոցդ ուր ա։ Փարքասո դեռ դրա կարիքը չունեմ։ Այ որ ասել են դրա կարիքը չունեք, խաբել են։ Արի դուրս գանք։ Չէ, չէ, տիկնոջ հետ հետաքրքիր ա, ես ավելին կարող եմ ասել, նույնիսկ զվարճալի է։ Ես ինչ տիկին, ես համարյա ջահել աղջիկ եմ, կարի ասել ծաղիկ, այն էլ բուրավետ։ Հա, մեկ էլ զվարճալիի պահ չհասկացա։ Կարող ա՞ք կրկեսից կլոուն եք բերել։ Անո, ըստ քեզ, ես հիմա զվարճալի եմ։ Շնորհակալ եմ ընտանիքիս հետ լինելու համար։ Ամոթ չես անում, այդպիսի բան ես ասում, խնամի։ Ասում են, Սյոպ Սահակյան կյանքը սպրկել։ Հետո այդպես եքին անուն են դնում, աներոջ համար պատրաստ է կյանքը տալ։ Երբ եմ ես տորից դուրս գալու, իրադարձությունների ղեկը ձեռքը սառնա։ Հա, հիվանդանոցը քեզ համար չի, սազական չի։ Բայց լավ երկար մնացի։ Բոլորիս էլ քեզ հետ պահեցիր էստեղ, հատկապես Գորը,
Նույնիսկ մի րոպե չի բացակայել։ Տղայդ այդպես կոտրված չէի տեսել, Ալբերտ։ Մի ասա, բարեկամ, նրա մայրը ինքս ինձ չեմ կարողանում ներել։ Անցած լինի, կարևոր որ հուսախապ չարեցիր մեզ, ոտքի կանգնեցիր։ Ես ինձ լիարժեք ապաքինված կզգամ, երբ այստեղից դուրս եկա։ Հել չեմ դիմա։ Լավ կլինես։ Հելեն, ոյ, ինչի չէիր գալիս։ Ինչի չէի գալիս։ Վաղուս չես եկել։ Դե… Բինուլ, գործ չունես, հիմա կասի ես չէի բերում։ Չէ, դու իրան մի լսի, ես այդքան ախիղճ չեմ։ Ոնց ես։ Լավ, չես ուզում ինձ գրկես։ Իհարկե ուզում եմ։ Ես ինչ կարոտել եք իրար կարոտել։ Ես գնա մամային ասեմ, որ Էլեն եկելա։ Մտերմացել եք, ես խաբար չեմ, թե ուղղակի կարոտել եք իրար։ Դե ես Էլենի հետ այդքան էլ ճիշտ չէի վարվում։ Էստեր, մի բացատրի, գորին չես ուզում։ Բան չասացի, ուղղակի զարմացա, շատ ջեր մեկ իրար հետ։ Լավ չի։ Շատ լավա, որտեվ էստեր ինձ շատ հարազատա, ու ուրախ կլինեի, որ քո համար էլ շատ հարազատ դառնար։ Մենք հարազատացել ենք, այդ դու չգիտես։ Այսինքն գաղտնի կապերի մեջ ենք։ Վել, քանի մի քիչ խաղաղվել ենք, կուզենայի խոսենք։ Խոսանք ման, բայց ներսում, դրսում ցուրտա։ Համեկ էլ ասեն, չի մասին պիտի խոսանք։ Դե, արի ներս խոսանք։ Մամը սկսի, ինչ ունես խոսալու։ Են անգամ մեր խոսակցությունը անավարտ մնաց, դու քոնը ասացիր ու գնացիր, դե հետո էլ Ալբերտի դեպքը պատահեց, ես տենց էլ չկարողացա խոսեի քո հետ։ Լուսի, մենք հիմա էլ խոսալու բան չունենք այն թեմայով, որ դու հիմա ուզում ես այդ թեման բացես։ Վել, խնդրում եմ, այն անգամ դու խոսեցիր, բայց ինձ հեռ չհասավ։ Ինչ ես ուզում, ինչ պետք է ասաս, որ դու այդ ֆռուն սևակիչը ինչա դրա հետ չես հանդիպում, որ դու չես ուզում կյանքը դրա հետ կապես, թե որ դրան չես սիրում։ Չեմ ուզում քեզ խաբել, այրոք ես զգացմունքներ ունեմ, բայց հավատա, այդ զգացմունքները քեզնից ու թորամիցս բարձր չեն։ Ես կեր չեմ ասել, որ ինձ անձնազող կերպարներ պետք չեն։ Վել, բայց հասկացի, ես չեմ կարող երջանիք լինել, քեզնից ու թորանցս հեռու։ Ես քեզ ընտրության առաջ եմ կանգնացրել, հա։ Չէ։ Բա ինչից ենթադրեցի, որ դու պետք է մեզանից հեռու լինես։ Վել, եթե ես Ֆրոնզին թողնեմ իմ կյանք, դու ինձնից երես կթեքես։ Ես ուղղակի դրան չեմ դիմանա։ Ես ինքս եմ ինձ անդրության առաջ կանգնացրեմ։ Մամ, բարերով չեմ կարա բացատրեմ, թե ինձ համար ինչքան դժվար է քեզ տեսնել ուրիշ տղամարդու կողքին։ Բայց ես գնում եմ այդ քայլին, գնում եմ այդ զողողության, որ հետագայում ինձ փաստի առաջ չկանգնեցնես։ Վել, ես երբեք քեզ ու թորանս հերեսով չեմ դա այն, ինչ որ քեզ համար անում եմ։ Դու այն օրը դա ինձ ասեցիր ու շատ ինձ վիրավորեցիր։ Հետա իրականությունը, հիմա չես ասում, չես անում, բայց եթե պահը գա, լավ էլ կանես։ Չէ, Վել, մեն չես ուզում ինձանից։ Մամ, հիմա ինձանից ինչ ես ուզում, թույլտվություն, ազատություն, հա,
Ես դրանք ես տվել եմ։ Բայց խոստացիր, Ֆելո։ Խոստացիր, եթե ես Ֆրունզին թողնեմ իմ կյանք, դու ինձնից երես չես թեքի։ Դու դրանում ես իմ մոտ քի Բայց եթե այդենց էլ շատ ուրախ կլինեմ, գող կլինեմ։ Ֆելո, ուզում եմ քեզ կրկեմ։ Ուզում ես կրկեմ, ա։ Կարելի ասել մենք մեր աշխատանքները ավարտին ենք հասցնում։ Քեզ վրա կրակողը ձերպակալված է։ Իսկ Բելլա Մարգարյանը մենակ իր հիվանդության շնորհիվ, որ բերդում չի։ Հույս չկա, որ հիվանդանոցից դուրս կգա։ Բժիշկները վստահեցնում են, որ նրան շաբաթների կյանքը մնաց է։ Այդ թշվառ ինքն իր ոտքով եկավ ու ընկավ ձեր ձեռքը։ Մենք նրան շատ ավելի շուտ հասած կլինեինք ու կկանխեինք քո դեմ արված մահափորձը, եթե դու մեզ ասեիր նրա գտնվելու վայրը։ Մի մեղադրություն։ Ես էլ իմ պատճառներն ունեի այդպես վարվելու։ Վախենում էի, որ մերի իդին կհանձնի ոստիկանությանը։ Ինձ մոտ 50-50 էր։ Մեկ հավատում էի, որ մերին ողջը, մեկ էլ վախենում էի, որ կարող է մահացած լինի։ Հասիտ ազատությունն ա մի խոսքով քեզ հետ բարել մեզ դիմելու քայլից։ Պապային նենց ինտուզիազմով եմ պատմել քո մասին, որ միանգամից քեզ հետ ծանոթանալու ցանկություն հայտնեց։ Դե ես էլ պարզ բաց չթողեցի, կազմակերպեցի մեր հանդիպումը։ Բայց համոզված ես, որ կգա։ Բայց իմ պապան մի բան որ խոստանում է, երբեք իրա խոստումը չի դաշում։ Գրեթե երբեք։ Մեկ։ Վայ նույնիսկ ուզվեցի։ Էնպես եմ լարել, ոնց որ եկել եմ փեսացուի ծնողների հետ ծանոթանալու, վախենում եմ, որ ինձ չեն հավանի։ Ինչ իմանաս, ոչ ես, ոչ էլ դու չգիտենք մեր հարաբերությունները մեզ մինչև ուր են տանելու։ Ին էլ պապան, ծաղկի փունջը ձերքին եկել եմ, պաստորան կարսացը ճիշտ դուրս եկավ աշխատի, քեզ արդարացնես ու քննություն լավ անցնես, վատկի կանգնի, վատկի կանգնի։ Բարձես։ Սածես։ Շաշնում է կալում։ Պապջան ծանութացի Սիլվի, պապանա։ Հաջիրում է։ Ինձ նարպես։ Դե ծանութացան կարդում կալյան աստել։ Նստեք։ Մենք արդեն ամեն ինչ տենց։ Կազմ պատրաստ քեզ ենք սպասում։ Ապրեք։ Ուշացար։ Հա, ներողություն եմ խնդրում, խցանումների մեջ էինք։ Մինչև ամանոր այդ խցանումներն անխուսափել են, չնայած Սիլվին կասկածում էր, դու կգաս թե չես գա։ Ոնց կարող էի չգալ։ Նոր ես այնպիսի ոգևորությամբ էր ներկայացրել ձեզ, որ չգալ հաստատ չէի կարող։ Մեր հարաբերությունները շատ տարօրինակ ձևով է սկսվել, բայց ես գիտեմ։ Գիտեմ, նույնից պատմել ամեն ինչ։ Պատմել է, թե ոնց է հարցակվել ձեզ վրա, կարծելով թե հանցագործի հետ գործում է։ Գիտեմ։ Պապայի հետ կարող ես հանգիստ լինել, ես իրան ամեն ինչ պատմել եմ։ Լավ։ Դե լավ, եկեք մեր ծանոթությունը ինչ որ կերպ նշենք, ասենք, չգիտեմ, գինի կամ շամպայն։ Դե նայած թե աղջիկը ինչ կցանկանա։ Աղջիկ, ինչ եք ցանկանում։ Ֆրեշ։ Fresh.
Հա, Ռոբերտ. Ո՞նց ես։ Հանգստացար։ Դե դեռ վարկյաններ ես հաշվում, երբ պիտի շաբաթ գա։ Ռոբերտ, ես դեռ հանգստանում եմ, ուրիշ։ Հանկարծ խելքի չփչի, նորից գնաց հիվանդանոց։ Հանդիպեց Մերիի մոր հետ։ Եթե ստիպողաբար էլ տանեն, չեմ գնա։ Եթե քեզ վատը զգաս, կզանգես, կգամ։ Հա, հա, բայց հիմա լավ եմ, դու քո գործին եղի։ Եթե Մերիս հետ ինչ-որ բան է պատահել, լավատես եղեք։ Աղջիկս հիմա այնպիսի հոգեկան ծանր վիճակի մեջ է, որ երեխայից էլ անպաշտպան է։ Նրա հետ ինչ ասես կարող է պատահել։ Այդ նրան շրջապատող մարդիկ են անպաշտպան վիճակում։ Դուք չեք պատկերացնում, թե նա ինչի է վերածվել։ Լսեք, այնպես եք խոսում, ոնց որ գազանի մասին խոսեք։ Կներեք, բայց նա հիմա պանդակից պախած գազանը հիշեցնում։ Եվ այդ բոլորը Բելայի պատճառով։ Ինձ հիմա ամենաշատը Բելան է հանգստացնում։ Ինչ պիտի ասենք, եթե իմացար, որ պախել։ Ինձ համար միևնույն է, թե ինչ կկատարվի Բելայի հետ։ Եթե ինձ անով լինել, հենց հիմա էլ կասեի Բելայի, որպես տանջվի, որպես իր մաշկի վրա զգա այն ամենը, ինչ որ մենք ենք զգում։ Նինա, դու բոլոր չափերն անցար, դու ինձ խայտառակեցիր Արթուր նշանիչի մոտ։ Բայց ես ինչ եմ արել, եկան խոսեցի նա ամյոկներով, իրան հասկացեցի, որ ինքը քո այդ կորչ ունենա, ավելման հո չեմ արել։ Ինչի էր եկել հիվանդանոց։ Դա գժանոց Հայկնի, քիչ հիվանդանոց։ Լավ էլի Նինա, ըտենց մի ասա, եկել էիր, որ տեսնես ինչ եմ անում։ Չէ, եկել էի տեսնել, թե դու ինչ հարաբերություն ունիր մեջ ես այդ վաղարծինի հետ։ Այդ մարդը ինձ օգնել է, աշխատանք է տվել, քո այդ մտածած կեղտոտ մտքերից մեր միջև ոչ մեկը չկա։ Դու ինձ եք ատել մի պատմի, հա, ես լավ էլ տեսա։ Ամուտ չլինի հարցնելը, ինչ տեսար։ Ինչ տեսա, ինչ տեսա, ձորները դեր համբուրում, որ մի քիչ է ոտս կաղկծել է, ես մնայի, ասել է այ հիմա։ Հիմա գիժովա, դու թե Արթուր նշանիչը։ Դիկնայի կանգնեմ իշնել։ Կանգնիր, վարպետ։ Ինչ ես անում։ Նան գիժա, դու Նինայից հեռու մնա։ Ջան, լավ, ներեխություն։ Նա, Նինա։ Չէ։ Բավոս, ի՞նչ եմ արել քեզ, դրամայից ինձ ես անում։ Բավոս, ես պիտի լիներ էլի։ Դու միշտ էլ այդ գործիկին ես եղել իմ նկատմամբ։ Ես ամեն ինչա։ Չեմ հասկանում։ Նինա։ Չգաս, մեկա չգաս։ Ես ապրել չգա։ Երեխո գնաց եմ գնա կարվի գրի կարերը անուշը մի վենա կարվոտ։ Էլեն ջան, մաման շատ ճիշտ է անում, որ ուզում է աշխատել, և չփորձեք ետ պահել իրեն։ Աշխատանքը երիտասարդ է պահում արդուն։ Պապիս էլ այդպես ասում։ Կյանքս դու շուտ ես ծերանալու, որտև չես աշխատելու։ Մենք դեռ այդ մասին համաձայնության անպայման կգանք։ Գոր, բայց ինչի՞ չես թողնում, որ աշխատի։ Որովհետև չեմ ուզում աշխատի կինս, ուզում եմ, որ տանը նստած ինձ սպասի։ Այո, իրենց համար դա տաբու է։ Այս ընտանիքի կանայք չպետք է աշխատեն։ Ես հիշում եմ Ալբերտին, որ աշխատելու խոսք էի գցում, ասում, կռիվը պատրաստ էր։ Ամսոված մեր ռահացի չենք նստում։ Ամեն ինչ պատրաստ է։ Սեղանը գցած։ Դու զանգի Ստյոպին ու Սյուզին, տես ինչ եղան։ Դիկենսոնա, ես Ալբերտ Սերոպիչի եպ արդեն դուրս կգրվի։
Հելեն ջան, կոնկրետ բան չեն ասում, բայց որ Ալբերտիս կյանքը վտանգի մեջ չի, ինձ համար դա ամենակարևորն է։ Մամ, ջոթելան ա եկել։ Բարև ձեզ։ Էլա։ Առաջացիր։ Եթե եկել եք մեզ վիրավորելու, մեղադրանքներ ներկայացնելու, ապա առաջ գալու փոխարեն թող շրջվի ու հետ գնա։ Ոչ, Գոր, եկել էի ներողություն խնդրելու։ Մենք ձեզ մեղադրելու պատճառ չունենք, որովհետև մերիս ողջը։ Մենք էդ գիտենք։ Եվ ձեզ համար շատ ուրախ ենք։ Կներես, աղջիկ ջան, մեր մեղադրանքները քո դեմ անհիմն էին։ Ես ձեզ հասկանում եմ, ով էլ որ լիներ ձեր փոխարեն, այդպես կվարվեր։ Էլա, առաջ արի։ Չէ, ես միայն եկել էի ասելու, որ մերիս ողջ է ու խիղճուս հանգիստ չէր լինի, եթե չգայի ու ներողություն չխնդրեի։ Մենք ահագին ժամանակա գիտենք, որ մերին ողջ է, նույնիսկ գիտենք, որ Ֆրանսիայում է, մերն է տարել։ Այսինքն Բելլան։ Չլինի գալու մասին էլ եք տեղյակ։ Ո՞վ է գալիս։ Մերին։ Մերիս հաջորդ շաբաթ գալիս է Հայաստան։